Գրիֆիթը խոսել, հայտարարել է, որ գուցե խոսել եք այդ մասին, չգիտեմ, հայտարարել է, որ իրենց մասնագետները Հայաստանի այդ տարածքում, այդ 42 կիլոմետրանոց հատվածում ինչ որ ուսումնասիրություններ են իրականացրել, նաև որպեսզի պատկերացում ունենան, թե որ հատվածներում լինեն այդ էլեկտրաէներգիայի այդ սյուները եւ այլն։ Ես ուզում եմ, դեռ շատ հստակ չէ, նախ տեղեկություն էլ չկար ըստ էության, որ այդպիսի գործողություն է եղել, այսինքն այդտեղ ուսումնասիրություն են արել ադրբեջանցիները եւ այլն։ Ես կուզեի դուք ասեիք, այս պահին հստակ չի, տարանցում է լինելու, թե ինչ որ նաև մենք Ադրբեջանից ստանալու ենք էլեկտրաէներգիա։ Դուք այստեղ ինչ որ ռիսկեր, վտանգներ տեսնում եք ընդհանուր առմամբ այս պրոցեսի հետ կապված գնահատական։ Իրենց այցելության մասին մեր ուժը տեղյակ է եղել։ Մենք ցավոք տեղյակ ենք եղել ոչ թե պետական ինստիտուտների կողմից տեղեկացվելու արդյունքում, այլ մեր ունեցած կապերով մենք տեղեկացվել ենք, որ հարևան երկրից Հայաստան են եկել մասնագետներ եւ այցելություններ են կատարում Մեղրիի տարածաշրջանի տարբեր հատվածներում։ Ժամանակահատված կա, ասեք, որ խնդրեմ, պարոն, երբ ա եղել այդ այցը, 2-3, 2 ամսվա մեջ, այս 2 ամսվա մեջ։ Եւ ինչ վերաբերում է սուվերեն տարածքի, մեր ուժը ասում է, որ դա ճանապարհ է Հայաստանի սուվերեն տարածքում եւ որևէ երկիր իրավունք չունի դա կոչել միջանցք։ Դա ճանապարհ է Հայաստանի սուվերեն տարածքով։ Եւ եթե իրենք ուզում են Հայաստանի տարածքով անցկացնեն էլեկտրահաղորդականության գծեր, պետք է վճարեն մեզ դրա համար։ Իրենք թող վճարեն մեզ, անցկացնեն, եթե տեսնում են, որ ուզում են։ Մեր երկիրը պետք է շահի դրա մեջ, ինչպես մեր երկրի համաձայնությունը ստանալուց հետո պետք է վճարեն։ Վճարելու դուք որ նման մտահոգություն եք հայտնում, եւ պարոն Կարապետյան, նախ այդ վճարման մասով ինչ տեղեկություններ ունեք, եւ երկրորդը, տարանցում է լինելու, այսինքն ձեր մասնագետների ենթադրում եմ ՀԵՑ-ի, հա, ՀԵՑ-ի ինչ որ թիմի հետ է այնտեղ Չեմ կարող ավելի մանրամասն այս պահին, քանի որ չունեմ այդքան մանրամասն։ Գիտեմ, որ ադրբեջանցիներ էին եկել Հայաստանի հարավային շրջաններ եւ դա մեզ անհանգստացրել էր, փորձել էինք ճշտել ինչի համար են եկել։ Այդ իսկ պատճառով մեզ պատասխանեցին, որ էս պատճառներով էին եկել։ Բայց եթե մի երկիր, յուրաքանչյուր երկիր հարավից, հյուսիսից, արևելքից, արևմուտքից ցանկանում է Հայաստանի տարածքով, որ անցնի ինչ որ գիծ, տրանսպորտային, լոգիստիկ, նա պետք է ուղղակի վճարի մեր պետությանը, մեր ժողովրդին, մեր սուվերեն տարածքով օդային գիծ անցկացնելու համար։ Չվճարելու մասին ինչ որ տեղեկություն Ես ուղղակի շեշտում եմ, որ պետք է վճարվի։ Տարանցում է լինելու, թե տեղեկություն չունեք այդ մասին, պարոն Կարապետյան։ Ես տեղյակ եմ միայն Ադրբեջանի նախագահի հայտարարությունից ելնելով, որ իրենք առաջարկում են, որ տարանցում լինի Հայաստանով եւ սպասում են Հայաստանի ղեկավարության։ Եթե վճարը լինում է, դուք այդտեղ ինչ որ ռիսկեր չեք տեսնում։ Սուվերենության հետ կապված եթե խնդիր չի լինում եւ արդարացի վճար է ստանում Հայաստանի պետությունը, կարելի է քննարկել։ Պարոն Կարապետյան, բայց պարոն Կարապետյան, բայց իրականում Ալիևը այնպիսի համատեքստում է խոսել, որ Կուզեի դա ասել, էլեկտրական գծերի մասին է խոսքը։ Էլեկտրասյուներ կառուցելու մասին էր խոսում եւ այս համատեքստում է եղել, որ եթե Հայաստանը ատոմակայանը փակի եւ չօգտվի ադրբեջանական այդ երևի էլեկտրաէներգիայից, ապա էներգետիկ ճգնաժամի առաջ կհայտնվի։ Սրա մասին է խոսքը։ Ատոմակայանի պատմությունը մի քիչ այլ պատմություն է, կան առաջարկներ, որով մենք հնարավորություն ունենք չփակել ատոմակայանը, կառուցել նոր ատոմակայան, որով երկիրը կունենա էժան հոսանք։ Մենք 2-3 լավ տարբերակներ ունենք։ Այդ իսկ պատճառով կարծում եմ հարևան երկրները անհանգստանալու բան չունեն, մեր երկիրը հաստատ ունի հնարավորություն նոր ատոմակայան կառուցելու, ունի այն պայմանները, այսինքն գործընկերն է տալիս են այն պայմանները, մեկից ավել գործընկեր, որով հնարավոր է նոր ատոմակայան։ Բացի տարանցումից, ինչպես եք վերաբերում, եթե Հայաստանն է էլեկտրաէներգիա, օրինակ, ստանա Ադրբեջանից։ Չեմ կարող այս պահին պատասխանել, չեմ կարող այս պահին պատասխանել այդ հարցին։ Ցերեկային ժամերին Հայաստանը ունի ավելցուկ, արևային էներգետիկայի գծով Հայաստանը ամենազարգացած երկրներից է, ընդհանրապես էներգետիկայի մեջ ներդրումներով Հայաստանը ամենալավ երկրներից է։ Եվ կարծում եմ դուք գիտեք, որ ընկերության հաշվին այդ էներգետիկայի մեջ ներդրումները այսքան բարձր եղել եւ ինչու է էներգետիկան մրցակցային ամենալավ ոլորտը Հայաստանի, որտեւ ուժեղ ընկերություն է եղել, որը այդ ակտիվությունը, մեր ընկերությունը, Տաշիր ընկերությունների խումբը, որտեղ ես մինչեւ այստեղ տեղափոխվելը աշխատել եմ։ Ինչ վերաբերվում է էներգետիկ առումով Հայաստանը դառնալու է էներգիա արտահանող երկիր։ Մենք պատրաստ ենք էներգիա արտահանել ցերեկային ժամերին եւ դա իսկ այո, արևային Կարապետյան, ես ճիշտ հասկացա, այդ մասով Հայաստանին համարում եք ինքնաբավ, այսինքն այդ հնարավորությունները կա, մյուս միայն գիշերային ժամերի խնդիրն է, որի լուծումը ես մի անգամ մեկ ամիս առաջ առաջարկել եմ։ Եթե Իսկ եթե տարանցում է, դուք ասում եք, Հայաստանը կարող է շահավետ պայմաններով Այս պահին էներգետիկ հզորությունների սպეციფიკան, օրինակ, ցերեկային գիշերային ժամերին մեր ջերմաէլեկտրակայանները չեն կարողանում արագ մտնեն, իրենց պետք է մի քանի ժամ, որ մտնեն ցանց։ Այդ իսկ պատճառով չենք կարողանում այնպես անել, որ օրինակ ժամը 6-ին հենց միանա ջերմաէլեկտրակայանը։ Եվ դրա համար մենք ստեղծում ենք այս պահին մի պրոցես, որը մինչև իմ ազգային ժողով գալը ես զբաղվում էի դրանով։ Ինչ էր դա։ Գիշերային ժամերին հատուկ ջերմակայան, որ կմիանա գիշերային ժամերին։ Ցերեկը արևայինով մենք կարտանենք հոսանքը, գիշերային ժամերին կմիանա ջերմաէլեկտրակայանը, որը կբերի պարսկական արդեն գազը։ Հարց էր, պարոն Կարապետյան, դուք Ժամանակային սահմանափակում ունենք։ Հա, վերջին հարցը տարանցման մասով էլ ասացիք, եթե սուվերենության եւ վճարների հետ կապված խնդիր չկա, այլ խնդիր չեք տեսնում։ Չէ, կարող ենք քննարկել։ Կարող ենք քննարկել, եթե մեր երկրի սուվերենության հարցն է, մեր գծերն են, իրենք եթե վճարում են մեր երկրին մեր գծերի համար, կարող ենք քննարկել։ Սուվերենության հետ կապված, տեսեք, այդ համաձայնագիրը, որ ստորագրվել է, ամեն դեպքում հրապարակված է փաստաթուղթը եւ Սուվերենության հետ կապված ես խնդիր, ես դա ճանապարհ է, դա միջանցք չէ, դա ճանապարհ է եւ կարծում եմ, որ մեր խոսույթներում դա պետք է անվանվի ճանապարհ։ Դուք չեք համարում, որ իշխանությունը ամեն դեպքում Ադրբեջանին միջանցք է տվել, ինչպես պնդում է ձեր ընդդիմադիր մյուս գործընկեր։ Դա տարբերություն է մեր երկու ֆրակցիաների միջև, մենք համարում ենք, որ դա ճանապարհ է եւ մենք համարում ենք, որ երբեք ոչ մի երկիր Հայաստանի տարածքում միջանցք չունի եւ չի ունենալու։ Շնորհակալություն։